Երգչուհի Սյուզի Մելիքյանը վերջին շրջանում բավականին պասիվ է։ Նա նոր երգեր չի ներկայացնում, հարցազրույցներ բացառապես չի տալիս։ Դրա փոխարեն Սյուզին լուսանկարներ ու տեսանյութեր է հրապարակում ինստագրամի իր էջում, իսկ ժամանակ առ ժամանակ նաև հարց ու պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Օրերս երգչուհին ինստագրամի իր էջում մերսման սրահից տեսանյութ էր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես են մերսում իր ոտքերը։ Հավելենք, որ Սյուզին ժամանակ առ ժամանակ ինստագրամի իր էջում ակնարկում է, որ սիրելի ունի։ Նշենք նաև, որ ամուսնալուծությունից հետո Սյուզին բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։